Շինարարության եւ բարեկարգման վարչությանը Երևան նախագիծ ընկերությանը սկողական 103 զեկուցել թունելներում վերանորոգում իրականացնելու նախագծային աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, տեղանքի համույթի նախագիծը արդեն շուտով կտրամադրի, որտեղ ամբողջությամբ սյոմքը արվել է։ Ու կներկայացնենք համաձայնեցման էլեկտրական ցանցեր, վիոլաջուր, Երևան գազի վարչություն ու արդեն կտանք նախագծման։ Երբ կարանք ինչ-որ արդյունք ունենանք, որ կարանք քննարկենք հանրակայանը միջև սեպտեմբերի 4-ը ավարտն է։ Սեպտեմբերի 4-ը ավարտն է։ Բայց ինձ թվում է շուտ է տալու, շատ շուտ։ Այդ որը որ շատ շուտ է, այտենց ուշալնում վստահաբար։ Սեպտեմբեր օգոստոսի 22-ին արդյունքների մասին ընթացքի վերաբերյալ զեկույց են։ Կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանության հոակին հսկողական 213 զեկուցել Դավթաշեն Եղվարդ Խճուկու ռոռոկման խողովակի փոխարինման արդյունքների մասին։ Պարոն քաղաքապետ, շաբաթ օրը փորձնական աշխատանքներ են կատարել, ջուր մղվել մոտավորապես 450 լիտրի կալքի, ամեն ինչ նորմալ է, հնարավոր է եղել Դավթաշեն վարչական շրջանը եւ Աչափնյակ վարչական շրջանի այն հատվածը, որը որ պետք է ջրեր այդ խողովակը, միաժամանակ բավարարել է ջուրը երկու վայրերում էլ, ու սրանից հետո մենք ջոյի հետ պայմանավորվել ենք, որ ջրամատակարարումը կլինի բացի կիրակի օրերից ամեն օր 9-ից մինչև երեկոյան 5-6-ը։ Շատ լավ է, ասֆալտապատումը արված է այնտեղ։ Ճիշտն ասած, Դավթաշեն վարչական շրջան։ Այո, արված է, բարոյական։ Հանձնարարականը կատարված, Երևան ջոյ, ուզում եմ հասկանամ այդ թևի վրա, այդ երկու վարչական շրջանների, Աչափնյակ 1-ը, Դավթաշեն 1-ը, ռոռոկման ցանցի հետ, հիմնական ցանցի հետ կապված խնդիր ունենք, թե չէ։ Խնդիր չունենք, բայց հիմնական ցանցերը, ինչպես գիտենք, շատ մաշված են հինեն։ Չէ, մենք 2020-ին 1.9 կիլոմետր ենք փոխել, տարի 377 ենք փոխել, ուզում եմ հասկանամ հիմնական ցանցի հետ կապված այդ թևի վրա մենք ունենք քանաքեր գեսից զգալացող հիմնական խողովակները, կարանք ֆիքսենք, որ հիմա փոխված է, այլ խնդիր չի ունենա համար։ Ունենք մի հատված նոր կառուցվող շենքերի տարածքում, որոնք մնացել է մոտ 10 մետր խորության տակ, ես պարոն քաղաքապետ նաև նամակ եմ գրել ձեզ, որ կառուցապատողների հետ մեր բազմաթիվ աշխատանքներ արդյունք չեն տվել, որոշակի վթարների դեպքում ինձ թվում է մենք մեծ խնդիրներ կունենանք այդ հատվածում։ Այսինքն ես բայդրությամբ նորմալ աշխատում եմ, բայց սպասարկման տեսակետից եթե խնդիր ունենանք, այսինքն եթե պետք լինի խողովակը սպասարկելու, ապա խնդիրներ կունենանք, ճիշտ եմ հասկանում։ Մեծ խնդիրներ կունենանք, որովհետև մեծ խորության տակ ու բազմաթիվ շատ բարի, պարոն Սեդոյան, մեկ է մեր գասկը, խնդրում եմ մի հատ այդ համատեղ նայեք Երևան ջոյի հետ ու ինձ զեկուցեք հանձնարարականը գասկի վրա։ Անցնենք առաջ։ Մշակույթի վարչությանը հսկողական 238 ձեռնարկել համապատասխան միջոցներ Թեյշեբայինի ամրոցի գլխավոր մուտքի պարիսների վերնամասի Աղյուսաշեն պատի վերականգնման նախագծի համար տեխնիկական առաջադրանք պատրաստելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, Թեյշեբայինի ամրոցի գլխավոր մուտքի Աղյուսաշեն պատի վերականգնման նախագծի տեխնիկական առաջադրանքը ներկայացվել է Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանի տնօրենի կողմից։ Վարչությունում կայացած հանդիպման ընթացքում լրամշակման ենթարկված տեխնիկական առաջադրանքի նախագիծը ներկայացվել է ձեզ էլեկտրոնային փոստով։ Միաժամանակ տեխնիկական առաջադրանքը տրամադրվել է արդեն նախագծանախաշվային փաստաթղթեր մշակող համապատասխան կազմակերպություններին գնային առաջարկ ստանալու նպատակով։ Նշված գնային առաջարկների հիման վրա ձևավորի նախահաշվային գին, որը կներկայացվի ձեր հաստատմանը, ինչից հետո իրականացվեն նախագծանախաշվային պատրաստությունների ձեռբերման գնման հայտի կազմման աշխատանքները։ Շատ բարի, շնորհակալություն։ Ինձ երկրորդ հատվածն էր հետաքրքրում, դա մարա ես նայել եմ տեղ բնութագիրը, երբ են ակնկալում այդ գնային առաջարկները, որ կտան։ Այս շաբաթվա ընթացքում։ Շատ բարի, եկեք հանձնարարականը տեղափոխենք մինչև օգոստոսի 22-ը ընթացքի վերաբերյալ իման տեղանալու համար, անցնենք առաջ։ Քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչությանը հասարակական կարգի պահպանության ծառայությանը վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 52 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, տեղեկացնում եմ, որ ապրիլի 25-ից մինչ օրս մեր կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում ունենք հետևյալ
արդյունքները։ Երևան քաղաքում բազմաբնակարան բնակելի շենքերից թվով 237 ընթացքում գտնվող շենքերից ուրեմն կազմվել են թվով 100 արձանագրություն վարչական իրավախախտումների վերաբերյալ, դա շին հրապարակներին է վերաբերում։ 237-ից 100-ում ճիշտ 37-ից 100-ի նկատմամբ կազմվել են արձանագրություն, 49-ը նկատմամբ նախազգուշացումներ եւ ծանոթություններ են ուղարկվել։ Իսկ այդ ժամանակահատվածում ընդհանուր թվով Երևան քաղաքում կազմվել է 171 արձանագրություն շին հրապարակների, այսինքն դրանք մտնում են նաեւ մյուս կառուցապատման շին հրապարակները։ Որքան թիվը կնա 171 171։ Ճիշտ եմ հասկանում, որ վերջին շաբաթվա մեջ 271 հատ արձանագրություն է կազմվել։ Չէ, վերջին շաբաթվա ընթացքում կազմվել է ընդամենը 21 արձանագրություն։ Ես դա ձեզ ներկայացրեցի ձեր կողմից տրված հանձնարարականի ժամանակահատվածը, դա ապրիլի 25-ից։ 25-ից։ Ապրիլի 25-ից։ Այսինքն ապրիլի 25-ից մինչև հիմա 271 արձանագրություն է։ 100-ը, 171 արձանագրություն, որից 100-ը բազմաբնակարան բնակելի շենքերի։ Որից 100-ը բազմաբնական, շատ բարի։ Պարոն Մարգարյան, խնդրում եմ ինձ այս 171 արձանագրությունների մասով ամփոփ տեղեկատվություն տաք։ Անցնենք առաջ։ Երևան ջրօգտագործողների ընկերությանը սկողական 214 ձեռնարկել համապատասխան միջոցներ Գարեգին Նժդեհի փողոցի համար 27/2 հասցեի հարակից տարածքում գտնվող ջրանցքի բետոնացած կվերականգնելու ուղղությամբ եւ զեկուցել։ Պարոն քաղաքապետ, այդ հատվածում անվտանգությունը ապահովված է մետաղական ծածկով, սահմանազատումը արված է, ինչ վերաբերում է հիմնանորոգման աշխատանքներին, մեր կողմից կազմվել է եթերություններակ, ներկայացրել ենք ջրային կոմիտե, ջրային կոմիտեից ստացել ենք պատասխան, որ ներառված է առաջնահերթ աշխատանքների ցանկում ֆինանսավորում լինելու դեպքում կկատարվի աշխատանքներ։ Այդտես լավ պատասխանա, բայց այդ դից չգիտեմ էլի։ Քանի որ ջրանցքները համարում են պետական սեփականություն, հիմնանորոգման աշխատանքները կատարում են ֆինանսական։ Այնտեղ եթե չեմ սխալվում, ծածկ կար, որ խնդիր կար, ծածկը քանդվել էր, վերանորոգումը արվել էր, հետո ծածկը չէր դրվել, ճիշտ եմ։ Ծածկը եղել է, ծածկը չի եղել, այդտեղ բաց տարածք է եղել, բաց տարածքը միասը սեփականատերերը, բնակարանները, որ կառուցել են, մի հատված է մնացել, ինձ թվում է այդ հատվածը Եթե անվտանգությունը ապահովված է, իմաստ էլ չկա փակելու, որովհետև միակ տեղն է, որ մենք կարող ենք այդ հատվածից բոլոր այդ կանալները սպասարկել, որովհետև ոչ մի տեղ հնարավոր չի մոտիկանալ ջրանցքին։ Միակ տեղից, որ մենք կարող ենք մտնել այդ տեղը, չգիտեմ, եթե դա էլ փակվի, ինչ պետք է արվի ջրանցքի հետ։ Շատ բարի, լավ, շնորհակալություն, հանձնարարականը կատարված, անցնենք առաջ։ Երկհաղույս ընկերությանը սկողական 183 զեկուցել Ալեքսանդր Սպենտյարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի շենքի լուսավորության ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, նմուշները տեղադրել ենք, նայել ենք, ձևավորված աշխատանքային խմբի հետ քննարկել ենք Կարեն Աղամյանի եւ ՄԱԿ-ի մասնակիցների հետ, կարծում եմ նորմալ լուսավորություն ենք ստացել։ Հա, ես իրար հետ ենք նայե, պարոն Գրիգորյան ջան, այնպես մենք իրար հետ ենք նայե, ուզում եմ հասկանամ պարզապես ժամկետները, էլի մենք նայեցինք իրար հետ, հետո ժամկետները չքննարկեցինք։ Մոտավորապես ինչ ժամկետներում կունենք։ Պարոն քաղաքապետ, մի երկու տեխնիկական շտման հարցեր կա, անելուց հետո արդեն փաթեթը պատրաստ են, ուղարկեմ ՄԱԿ-ի փորձագետները նայեն եւ Լավ, շատ բարի, մինչև օգոստոսի 22-ը երկարաձգեք, իսկ Հանրապետության հրապարակի մասով ինչ-որ տեղեկատվություն ունեցաք դուք։ Փաթեթը ուղարկել են իրենց մոտ գնումների բաժին, որպեսզի մրցույթ հայտարարեն, այսօր նորից կփորձեմ կապնվել, տեսնեմ հայտարարել են թե չէ։ Շատ բարի, իսկ երկրորդ մասը մրցույթների, մենք այս տարի շուրջ 500 միլիոնի լուսատու պետքա ձեռք բերենք, ոնց որ մի մասը ձեռք ենք բերել մրցույթը, երկրորդ փուլը երբ ենք դնում։ Երկրորդ փուլը փողոցները, ելակետային տվյալները ամբողջությամբ փոխանցել են ՄԱԿ-ի փորձագետին, աշխատել ավրեն, կարծում եմ մոտ օրերս երևի արդեն այդ մրցույթին են պատրաստվելու։ Շատ բարի, պարոն Գրիգորյան, հանձնարարական նաև, ես երևի միջև սեպտեմբերի վերջ տակ
ես հանձնարարականը, որ 2023 թվականին էլի նույն քանակությամբ լուսատուների ձեռքբերում իրականացնենք, դրա համար ձեզ ժամանակը հարկավոր լինելու, որպեսզի դուք արդեն փողոցները ընտրեք, հաշվարկներ իրականացնեք, մինչև սեպտեմբերի վերջ նորմալ է ժամկետը։ Մի փոքր երկարացնեք, պարոն քաղաքապետ։ Օկտեմբերի վերջ, լավ է։ Նորմալ։ Օկտեմբերի վերջ 23 թվականի համար լուսատուների ձեռքբերումը։ Այդ սկսենք նախապատրաստական աշխատանքները, որ մրցույթը կուզենան, որ այս տարի հայտարարենք, էլի։ Եղավ, կաշխատենք հետո։ Շատ բարի։ Երևանի էլեկտրատրանսպորտ երկխաղլույս ընկերություններին հսկողական 239-ը գրավոր ծանուցել օպերատորներին հաղորդալարերի անցկացման աշխատանքները տեխնիկական պայմաններին համապատասխան կազմակերպելու վերաբերյալ, սահմանել ժամկետ թերությունները վերացնելու համար եւ զեկուցել։ Համատեղ գույքագրում է կատարվում եւ միաժամանակ օպերատորները այդ մարուխները բարձրացնում են։ Չէ, պարոն Երեմյան, այդ իմ հարցի պատասխանը չի էլի, ես նայում եմ, այտենց ոնց հասկանում, այտենց անտարբերություն է, գրավոր ներկայացվել է օպերատորներին գրություն, որ համաձայն բան, այդ գրավոր ներկայացվածները ինձ մեյլ անեք, որ տեսնեմ գրավոր ուղարկվել է։ Գույքագրում ի՞նչ է նշանակում, այսինքն իրանց հետ այտենց քայլում եք Ամեն Հենասյան մոտ, ասում եք տեսեք լարերը։ Մեր աշխատողը շրջում է գույքագրում, այդ տվյալները փոխանցում ենք իրանց։ Դուք իրենց տեղ եք աշխատանք անում, պարոն Երեմյան։ Դուք իրենց տեղը չպետք է գնաք, տենակ որտեղա, թո իրենք իրենց հաղորդալարերը գիտեն, հենասյուները գիտեն, որով անցնում ենք, ժամանակ եք տալի, գնում են անում են, ինչա նշանակում, գնում են գույքագրում են, իրենց սպերենք, ցույց տանք իրենց տեղը, թե որտեղա։ Դե միևնույն է, պետք է վերջում տեսնենք ինչ են արել, տենց հասկանալի է, հիմա ուզում եք եկեք իրար հետ փողոցով քայլենք, դա ես ցույց տամ, որ իմ հանձնարարականից հետո ոչ մի բան չի արվել։ Քան տեղն է արել, երկու շաբաթվա մեջ ինչ են կարել, մենակ գրություն են գրել ու գույքագրել։ Չէ, սա այդ նոր փողոցն են բարձացրել։ Հա։ Բա մնացած փողոցները անում են։ Չէ, երբ, երբ, այսինքն մի երկու տարի հետո կպրծնեն, միչև պրծնեն, ընդեղ էլ նորից էլի Սահատնովան կիջնի։ Չէ, ես կարծում եմ մաքսիմում մի ամսվա ընթացքում կվերջացնեն։ Մի ամսվա ընթացքում կվերջացնեն։ Օգոստոսի այսօր 8-ն է, հա։ Օկեյ, մի ամիս ժամկետ, պարոն Երեմյան, այս հարցը, չգիտեմ, դուք հետո ինչ կզեկուցեք կամ չեք զեկուցի, երևի դրանց հետո երևի արդեն պետք է այտենց համապատասխան միջոցներ ձեռնարկել, էլի, առանց ժամանակ տալու օպերատորներին։ Ես հանձնարարականը մեկ ամսով երկարաձգ եք։ Առևտրի և ծառայությունների վարչությանը, հասարակական կարգի պահպանության ծառայությանը, վարչական շրջանների ղեկավարներին, ոստիկանության Երևան քաղաքի վարչությանը, զգողական 66 կատարման ժամկետ, յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում 67-ի ապօրինի առևտուր իրականացրելու դեպքերով կազմվել է վարչական իրավախախտումների վերաբերյալ 30 արձանագրություն, ընթացքում է գտնվում թվով 81 վարչական վարել։ 67-ի ապօրինի առևտրի վերաբերյալ թեժգծի առողջ սահմաններով ստացվել է թվով 8 հաղորդագրություն։ Բոլոր հաղորդակցությունները տրվել են անպատասխանացել։ Շատ բարի, անցնենք առաջ։ Քաղաքապետի խորհրդական Դանելյանին վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 231 սահմանել հսկողություն Երևան քաղաքի ավականու 2009 թվականի դեկտեմբերի 7-ի համար 48 այն որոշման պահանջների կատարման նկատմամբ եւ ըստ վարչական շրջանների զեկուցել իրականացված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, գործընթացը սկսել է բոլոր վարչական շրջաններում, թվերը ներկայացնեմ, Աջափնյակ 65 ծանոցված, Ավան 38, Արաբկիր 200, Դավթաշենում աշխատանքները նախապատրաստական փուլում են, Էրեբունի 63, Կենտրոն 168 տնտեսվարող է ծանցվել, Մալացիա Սեբաստիա 58, Նոր-Նորք 28, Նորք Մարաշում 103, այսինքն նախորդ տարի իրենք հիմնականում արել էին եւ բազան ավարտել են արդեն։ Նուբարաշեն 22, Շենգավիթ 60 եւ Քանաքեռ Զեյթուն 125։ Բավական ծանուցել ինչա նշանակում, պարոն Դանելյան, այսինքն փոստով տենց ուղարկել ենք։ Ոչ, տեղում արձեր տեսուչները տանում են եւ տնտեսվաղի ներկայացուցչին ծանցում են եւ մի օրինակի վրա նրանց ստորագրությամբ վերցնում են եւ համապատասխան բան ունենք, մենք կայքի պատրաստած բազա ունենք, որտեղ տեղադրվելու է եւ
մենք online-ն էլ ամեն ինչը տեսնում ենք արդեն։ Հասկանալի է, իսկ ինչու՞մն է տարբերությունը, որ վարչական շրջաններում տենց միջակայքը բավական տարբեր, միտե 23-ը, միտե 100-ը, նույնիսկ 100-ից ավելը, ինչով է պայմանավորված։ Կարծում եմ աշխատանքին տրամադրված ռեսուրսի և կազմակերպչական աշխատանքներով տվյալ վարչական շրջանների ղեկավարները ինչ խնդիր ունեն գտեղ։ Պարոն քաղաքապետ, անկեղծ ասած, պարոն Դանելյանի տրամադրած տեղեկատվության մեջ մի քիչ թերություն կար Մալացիայի մասով։ Մալացիայում արդեն 58 հատ, 58 դեպքերում բարեկարգման աշխատանքներ տեղի են ունեցել, ոչ թե ծանուցվել են, այլ տեղի են ունեցել։ Ես մեր մասով, էլ ես ժամանակահատվածի մասով, այսինքն բարեկարգվել են դիմացի իրենց սալիկապատվել են, կանաչապատվել են տարածքները։ Այդ մի շաբաթվա ընթացքում այդ սաղ սալիկապատվել են, կանաչապատվել են։ Խոսքը գնում է այս տարվա մասին, նախորդ շաբաթ մոտ 15 ծանուցումներ արարվել։ Այս տարի կոնկրետ մարտից մինչև այսօր 58 դեպքերով իրականացվել է աշխատանքներ։ Հասկանա, դուք հիմա այս պայդրությամբ եկամուտների հավաքագրման այդ մասով բավականին մարդկային ռեսուրսներ ունեք, էլի խետ մարդկային ռեսուրսները չեք օգտագործում այս աշխատանքները անելու համար։ Ինչով են զբաղված, էլի։ Այո, պարոն Բաբինյան։ Այս շաբաթ պարոն քաղաքապետ արդեն բոլորն է տեղը։ Այդ պարոն Դանելյան, հաջորդ անգամ խնդրում եմ զեկուցել, թե ամեն վարչականում ինչքանն է ու ինչքանից ինչքանն են արել, էլի, տենց 130 բան, տենց չի ինչ։ Հասնենք առաջ։ Երևան նախագիծ ընկերությանը սկողական 74 զեկուցել Երևանի բուսաբանական այգում նախատեսվող ուշապուրակի նախագծային աշխատանքների ընթացքին վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, Երևանի բուսաբանական այգու ուշագուրակի նախագծի վերաբերյալ, առաջինը ինչ վերաբերում է ողորկման նոր ջրագծին, ապա պաշտոնապես այդ նախագծերը հասնվել է ջրատնտեսության կոմիտեին և անցած շաբաթ կառավարության որոշմամբ շինարարության համար հատկացվել է նախատեսված հաշվարկված գումարի կեսի չափով, այսինքն 50% երևի այս տարի կան են, 50% մյուս տարի։ Ինչ վերաբերվում է վարչապետի և վարչապետի աշխատակազմի մոտ եղած խորհրդակցության արդյունքներին, որտեղ առաջարկություններ էին ներկայացվել, Երևան նախագիծը դրանց վրա աշխատել է և վաղը առավոտյան վարչապետի աշխատակազմում նույն հանդիպումը ունենք այդ հարցերի վերջնական հստակեցման համար։ Մշակվել է մոտ 5 տարբերակ վերին հարթակի հուշահարթակի ձևավորման նախագծի հետ կապված, էսքիզները ցույց կտանք, տեսնենք ինչի վրա որ կանգնում են, որ աշխատանքային անենք ավարտենք։ Շատ բարի, շնորհակալություն։ Վերահսկողության վարչությանը, Երևան քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կենտրոն ընկերությանը, սկողական 68 կատարման ժամկետ, յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակաշրջանում վարչական շրջաններում թեժգծով ստացվել է 255 հեռարձակ, որոնցից 178-ին տրվել է լուծում, 77-ի վերաբերյալ աշխատանքներն ընթացքի մեջ են։ Ամենաշատ հեռարձակները ստացվել է Արաբկիր վարչական շրջանում, թվով 62, իսկ Նուբարաշեն և Նորք Մարաշ վարչական շրջանում թեժգծով հեռարձակներ չեն ստացվել։ Քաղաքապետանի աշխատակազմում թեժգծով ստացվել է 188 հեռարձակ, դրանցից 121-ին տրվել է լուծում կամ պատասխանվել քաղաքացում, մնացած 67 հեռարձակը դեռ ընթացքի մեջ են։ Ստացված հեռարձակներից 72-ը կոմունալ կենցաղային են, դրանցից աղբահանությունը 25, որից աղբի տեղափոխման խնդրանք 3, ԵԱՍՄ հիմնարկի վերաբերյալ 22, վերելակի անսարքության վերաբերյալ ստացվել է 14 հեռարձակ, դրանցից 7-ը հին, 7-ը նոր, դիտավորի խնդրով 2, ջրագծի վթար 1, կողագծի վթար 1, տարածքի մաքրում 1, բնապահպանության վերաբերյալ ստացվել է 20 հեռարձակ, 6-ը ապօրինի շինարարության, 14-ը թափառող շների, 9-ը տրանսպորտի և 8-ը բացօթի առևտրի։ Այսքանը, շնորհակալություն։ Շատ բարի, պարոն Կարոյան, այս թեժգծի հեռախոսազանգերը, որ վերելակների նման այդ նոր վերելակների մասով նայում եք, հա, ինչ խնդիրներ են, հետևում եք այդ դրանց։